Բարդ հարց է։ Մեր ժողովրդի հետ աշխատելը շատ բարդ խնդիր է։ 10 տարի եղավ ես այս ոլորտում աշխատում եմ։ Թնար չկա, ճար չկա։ Սոդա է, սոդա, գիտեք, երբ մի անգամ ճարս կտրես պացիենտին, ասեցի, ասի, ես ինչքան գիտեմ, ասի, բան, սոդան լցնում են տուալետում, չգիտեմ, ռակվինայի մեջ, բան, որ լավ մաք։ Ամաններն են հետո լվանում, որ ավելի փայլուն լինի։ Ես չգիտեմ, վերջերջո խմորեղենի մեջ են լցնում, որ լավ ուռի, էլ ինչ ասեմ, սոդայի օգտագործման ծուցումների մեջ երևի թե իմ կարծիքով գրված չի, որ կարելի է դրանով սեռական օրգանները լվանալ։ Ուղղակի մարդիկ կան, շատ են չափազանցում այս հիգիենայի պահը։ Ես միշտ բացատրել եմ, ասում եմ, եթե սովորական ջրով լվանալուց հետո ձեր սեռական օրգաններում եղած խնդիրները, այսինքն քորը, կարմրությունը, փառակալումը չի անցնում, ուրեմն դա չի անցնելու ոչ սոդայով լվանալուց, ոչ բերեգիստով, ոչ կենցաղում օգտագործվող կամ, չգիտեմ, քիմիական ոլորտում օգտագործվող այլ նյութերով, բժշկական ոլորտում օգտագործվող այլ նյութերով, բետաձինը, յոդը, չգիտեմ, միրամիսինը։ Ես ֆինանսական առումով էլ եմ հարցին միշտ անդրադարձ անում, եւ որովհետեւ հիմա շատ մարդ կա, շատերն են, չեմ մոդա է դառել, բժիշկների վիդեոների տակ մտնում գնում, ասում են, «Այնքանա ձեր մոտ ծախսերը շատ չեն կարողանում տակից դուս գանք, մի միլիոն փող են խնդրում, մի չափազանցրեք էլի»։ Ես չգիտեմ դուք որտեղ եք գնում սեռաբարակների հետ կապված հետազոտություններ անցնում, որ տենց փողեր եք ծախսում։ Չնայած խիչ չգիտեմ, ես շատ լավ գիտեմ, որ դա ինչա կատարվում։ Հա, բայց այսօրվա դրությամ տարատեսակ միկրոբներից, ընկերից, հիվանդություններից ազատվելը կապված չէ ֆինանսական մեծ ծախսերի հետ։ Մի մշակեք ձեր սեռական օրգանները տարատեսակ նյութերով, դուք բերում եք դրանով սեռական օրգանների հատվածում միկրոֆլորայի խանգարմանը, օրգանի չորությանը, միկրոտրավմաների առաջացմանը, որը խնդիրը ավելի է խորացնում։ Իմ խորհուրդն է ձեզ անցնել համապատասխան հետազոտությունները, մի ձեզ կերեք այդ խնդրով, դա պարզ պրինցիպ մի քանի քայլեր են, մի ապրեք այդ պրոբլեմով, մի մտածեք, որ դա անլուծելի հարց ու մենակ դուք ունեք, ընդհանրապես պետք է հետազոտվել եւ ստանալ բուժում։